հյուր եկեք, երբ կամենակ, կյանք սել ու զեղ կտամ, բայց երկից մեջ փնտրեք, ես ուրիշ տեղ չկամ։ Իմ երկի մեջ չփնտրեք դուք զարդեր ոչ մի անգամ, նա էլ ինձպես պարզ է անշուք, նախնական է անգամ։ Երկի սուրը տատիս տամպես, հայկական է, ու հին, ու կապված է սիրտը շամպես, նրա ամեն քարին։ Շատ է, դեր չմտնեք, զարմանալու համար, եթե այնտեղ բուն չգտնեք թարմանալու համար։ Շինել եմ այն, որ զարդերի այլ ջերմության համար, հյուրընկալվող ձեր սրտերի մտերմության համար։ Տանգապով է նա ձեզ սպասում, սիրտս ուշքը դրան, նա ձեզ երբեք սուտ չի ասում, հավատացեք նրան։ Ինձ հյուր եկեք, երբ կամենակ, կյանք սել ու զեղ կտամ, բայց երկից մեջ փնտրեք մենակ, ես ուրիշ տեղ չկամ։ Մերայցը անակնկալ է, կներեք, որ նախապես տեղնակ չպահեցինք։ Որ ժամին ձեր սիրտը կուզի, իմ դուրը բաց է, մի նայեք, որ պատուանիս լույսը հավիրած է, քունվարդուն մի արցրեք, ներս եկեք տուն է, եթե անգամ հույսն են որի, հոգսը արդուն է։ Համոք հերի, այդ չես անում։ Սա ուղում աշխատելու համար է, հոշոտ է, հո այսպես ձեզ չեմ դիմավորելու։ Իսկ այս մեկը, Իսկ սա, դե, որ տակ պայի, էլի կա, կա, սա էլ նրա համար է, որ յուրերիս ընկնեմ, դե, նստեք։ համոք հերի, եկել ենք ձեր հուշերը հավաքելու, ձեզ հետ քաղցր զրուցելու։ Իմ մանկությունը վաղուց օրել է, վաղուց դարձել է հեքիաթ ու հուշ, բայց երբ հնչում է մեր հորովելը, կրկին մանուկ եմ դառնում քնքուշ։ Դուք ամենքի չափ կյանքը գովել եք, ու հաշտ եք ապրել ձեր բախտի հետ։ Ահ, հայրենաշուն սեր հորովելը, կյանքի չափ քաղցր է ու սիրավ է։ Ձեր փառքի համար փույթ չեմ եղնելը, իմաստուն հայրեր, հայոց երկրի։ Ձեր հորովելը, թող երկարի։ Ծնվել եմ 1914 թվականին, Սյունյաց, Արամած լեռան, հյուսիսային լանջի իրար մեջ կորած եղջերից մեկում։ Մեծ յուղի, փոքր թաղի չափ, լոր յուղը։ Ասում են, պապս ասել է, տանս մի սյուն, մի գերան էլ ավելացավ։ Տատես, թե չէ, մի ուտող բերան էլ ավելացավ։ Հիշում եմ, ես մեր Գերդաստանում 31-րդն էի։ Հացի էինք նստում, բոլորս միասին։ Սպասում էինք, մինչև պապս ձեռքի գործը վերջացնում էր, լվացվում, նստում սեղանի գլխավերևում և նոր միայն ձեռքներս մեկնում էին հացին։ Կար հարգանք միմյանց նկատմամբ, ակնածանք տողի մեծերի հանդեպ ու նրանց օրինակ, որով սրծում էին մեր հոգին։ Ամաչելով և զուսպ և հավաք, նստում էին մերով կարգով
կրծեր ու ավակ։ Նստում էր և սպասում մինչև պապը գար, մինչև պապում ծաղի կեզան զանգը ծլնգար։ Պապը գալիս սուպրի գլխին նստում էր շուկով և լցվում էր տունը դաշտի, հույր ու շուշուկով։ Եվ տատս դերսերավոր շերեփ էր, կտալները նազդաբար, ամպակում էր։ Վայրում էր տակ թանապուշ, լավաշ ու սամիտ, աշխատավոր մի գերդաստան, պարզ ու միամիտ։ Դե ինչ, վերցրեք բաժակները, սրանով էլ խմենք, խաչի պապի կենացը։ Խաչի պապ կենացը։ Իմ պապը տնկել է մեր գյուղի շիվերը, իմ պապը պայտել է մեր գյուղի ձիերը։ Իմ պապը մեր գյուղի պատերը շարել է, և բոլոր կամերը մենակ քարել է։ Ջրել է իր այգին, ու մարգը բահել է, իր արդար քրթինքով իր տունը պահել է։ Մի օր էլ հանկարծ սալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել է, թողել են ամաչը և շունչը պահել է, խառնվել այն հողին, որ իրեն սնել է։ Հարժան դեմի պարպարի։ Մայրիկ, ինձ հաճախ ապտակում էիր սխալիս համար և սաստում էիր, որ լաց չլինեմ, բայց ցաված տեղս համբուրում էիր և իմ փոխարեն ինձանից թաքուն լաց էիր լինում։ Ախ, վերջին անգամ չեմ իմանում, որ սխալիս համար ինձ ապտակեցիր կորուստով քո մեծ, էլ սաստող չեղավ, որ լաց չլինեմ, և ցաված տեղս համբուրող չեղավ, և իմ փոխարեն ինձանից թաքուն ինձ ցավն զգացող ու լացող չեղավ։ Ինչ անեմ, մայրիկ։ Քամին սարերից առաջին ձյունի փոշին է բերում և շաղ է տալիս բոբիկ ոտներիս ու շաքանված մազերիս վրա։ Ես լուր նստել եմ կապույտ մի քարի, կապտել եմ ես էլ։ Գյուղ տանող ճամփով ասում է հայրս, ցախը շալակի։ Ցուրտ է, Տաք է։ քարինի նստիր, վեր կաց, կավարն էլ հանկարծ, միսով չբերես։ Ասում է գնում։ Անցել է ուղիղ 40 տարի։ Հիշեցի երեք։
հայրս լաց եղավ։ Ինչու հիշեցրի։ Թե հնար լիներ աշխարհ գալ նորից, կուզեի ծնվել նույն հորն ու մորից, կուզեի նորից զինվորը լինել նույն գումարտակի, պատերազմ գնալ նույն ընկերներով և վերադառնալ նույն պիրկ ձեռներով, հոգսի բեռներով, միայն թե առանց նույն կորուստների, նույն ընկերներով, թե հնար լիներ աշխարհ գալ նորից։ Սևակ, լսել ես, որ ժողովուրդը բևեռվել է երկուսիս պոեզիայի շուրջ։ Քննում է, վիճում, Սևակ, Թեսայյան։ Համո ջան, թե դու ոնց տարբերես իմ ու քո պոեզիայի կարևորությունը, կամ ավելի ժողովրդական լինելը, հիմա ես կասեմ, դու շինականի որդի ես, քո խոսքը որովայնի, ես տերբերի թորն եմ, խոսքը պատարակ է։ Քեզ ճանաչելը մի քիչ դժվար է, փորձենք հասկանալ, դու մի քիչ բարդ ես, քարի պես պինդ ես, հողի պես փխրուն, դու քո իշխանն ես, քո գլխի տերը, և ինձ թվում է մեծ ու անպարտ ես։ Մերկ ոտից գլուխ զամթեր ես ակնում, մերկ այնպես անշուկ բանդ ու ազարդ ես, մերկ քարուքարապ, մերկ վայրի խոպան, մերկ կանաչադապ ու ցարած արդ ես։ Դու նման ես առեղծվածի, դու նա ես, ով առանց բացի երկես մարդկանց հարսանիքում, ու հարսանիք չարավ կյանքում, դու նման ես առեղծվածի։ Կյանքս ավարտելու վրա եմ արդեն, բայց ինքս ավաղ դերանավաղ եմ։ Ճիշտ է, ինձ ճանաչելը մի քիչ դժվար է, հասկացեք էլի, ինչ արած, մարդ եմ։ Ոչ մի մարդ չմնա մեզ աշխարհում, և ինքը մեջից կարասի վերջացվել։ Հիմա ոչինչ չի փոխվի կյանքում ու չի պակասի աշխարհում ոչինչ մի լույս կմարի հինգերորդ հարկում կմթներ մի պահ աչքերը քոչի մի լույս կմարի հինգերորդ հարկում կմթներ մի պահ աչքերը քոչի բայց հատքերն էլի հարավ կչվեն մանուկներն էլի կխաղան բակում Կանաչներն էլի ցողով կթրջվեն Ծաղիկներն էլի կշնչեն մարգում Կանաչներն էլի ցողով կթրջվեն Ծաղիկներն էլի կշնչեն մարգում Կվարվի լույսը հինգերորդ հարկում Կժպտան նորից աչքերը քոչի
դռներս կրկի վրա, ելնողին չեմ ասել արի, մտնողին չեմ ասել գնա, իմ ձեռքին ինչ որ ունեցել, բոլորը վաշխել եմ ձրի, և հացի պատար վերջին, և վերջին կաթիլը ջրի, բաշխել եմ եղացի չափով, չեմ ծրել, բաշխել եմ մարդիկ, երբեմն դուր եմ բաշխել, երբեմն հատիկ առ հատիկ։ Բաշխել եմ ինչ որ աշխարհում տրվում է միայն մեկ անգամ, ու որքան առատ եմ բաշխել, դժգոհ եք եղել դուք այնքան, որքան էլ ինձնից հեռացել, դուք ինձ միշտ եղել եք մոտիկ, մարդիկ, ինձ շատ եք չարչարել, բայց էլի դուք լավն եք, մարդիկ, բայց էլի դուք լավն եք, մարդիկ, ասում եմ, որ երորդ անգամ, առանց ձեզ ոչ միայն ապրել, ես մեռնել չեմ կարող անգամ։ Ով եմ արել սրան, նրան, ով լինելս չեմ զգացել, ինձ ասել են, չեմ ճանաչել հուն ու սահման, ծով լինելս չեմ զգացել, ինձ ասել են, բախտն ու շատ բայց այնքան եմ եղել բարի, որ նրա հետ այսքան տարի, խռով լինելս չեմ զգացել, ինձ ասել են։ Մեկն իմ աչքի փուշն է հանել, մեկն իմ խոսքից մեղր եք համել, մեկն էլ անվերջ միսս ծամել, համով լինելս չեմ զգացել, ինձ ասել են։ Փողս չեմ ընկել ինչքան որ կամ, ոչ մեկի հետ, ոչ մի անգամ, բայց ինչ արած, մինչև անգամ, ով լինելս չեմ զգացել, ինձ ասել են։
Եվ ինչից էր, որ քունս չէր տանում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ոչ մի անգամ չէի քարկոծում, երբ անցնում էին ձեր իշ հորթերը մեր կանաչ բանջարանոցում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ գնացի ես հեռուները, ես նոր հասկացա, առանց քաղցելու, որ դա է եղել առաջին սերը և երբեք չի մոռացվելու։ Տարօրինակ է սերը, բարեկամ։ Ոչ ոք դրանից բան չի հասկանում։ Հաճախ այնտեղ է նա հասկանում, որ չի գիշերում քարաքոսն անգամ։ Տարօրինակ է սերը, բարեկամ։ Անցկացավորս, արևավորս, դու երբ ես գալու իմ թևավորս, փախել է քունս, կանչում է տունս, խանդոտ խազումս դու երբ ես գալու։ Թողմուց նկներ, անտառի մեջ մի հեռու, մենք հրաշքով հանդիպեինք իրարու, ակնթարթը, հավասարվեր մի դարու, չանջատվեինք, չտանջեինք իրարու։ Ես ամբողջ գիշեր քեզ էի կանչում, քեզ էի հիշում ես ամբողջ գիշեր, ինձ ամբողջ գիշեր քո սերն էր կանչում, արի չսպասենք մենք լուսաբաց, արթնացիր, թռչենք դեպի լուսամուտ։ Բարի ճամփա, ախ, նորից մնաս բարով, մի տեսակ տագնապ կա, որ չես ասում, ոչ մի բարով։ Ներիր ինձ, դու իմ բարի, իմ խելոք և իմ համար, հարկադիր այս ծիծաղի ու թակում լացի համար։ Գնում ես, էլ ինչ ասեմ, սովոր եմ կդիմանեմ, թող կուրծքս մի քիչ ցավի, որ սրտիս տեղ։ Մի տեսակ տագնապ կա, որ չես ասի, ոչ մի բարով, ախ, նորից բարի ճամփա, ախ, նորից մնաս բարով։ Կամ ինքնություն, որ ինձնից վանել, չեմ կարողանում, քո չարության դեմ, բարություն չանել, չեմ կարողանում։ Ես քեզ ինչպես հասկանամ, դու այնպես բարդ ես, մերթ բռնակալ, մերթ հլուկ, մի թիապարտ ես։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, իմացիր, որ էլ երեսով չտաս, հանդիպման օրից ես իզներել եմ, որ դու աշխարհում հեղություն չզգաս։ Ես այն եմ եղել, ինչ որ եղել եմ, լռել եմ, տարել, ներել, համբերել, քո որոնած անյութ հեղենել, իսկ ես բողեղել, ողոտ, բողացի։ Դու ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, իսկ ես անվեի։ Ամեն ինչ տամ, տեղը ոչինչ չառնեմ ու քեզ ընկեր մնամ։ Դու ուզեցիր, որ ես փոխվեմ 1000 անգամ, բայց եւ հին լինեմ։ Քեզ ուրիշին տվիր եւ չուզեցիր անգամ, որ ես իմը լինեմ։ Սիրտի, արի եւ շկրվենք, այդ չլինենք մանր ու թեթև, մի անգամ լավ բացատրվենք եւ հաշ լինենք առնվետև։ Ճիշտ որ քեֆից շատ եմ դիպել, շատ եմ հանձնել հոգիս անգնել, ուրեմն արի էլ շկրվենք, էլ չտանջենք մենք իրար, մի անգամ լավ բացատրվենք եւ մանրուքից մեր Չէ, ժամանակն է կարծես։ Ինձ բաց թողեք, ես գնամ։ Թող ամեն ինչ մնա ձեզ։ Ինձ բաց թողեք, ես գնամ։ Քանի շնչում եմ մի քիչ եւ մնում եմ դեռ մի քիչ, իմ երեսի ջրով ես, ինձ բաց թողեք, ես գնամ։ Ինչ իմ աչքով չտեսա, ձեր աչքերով կտեսնեմ։ Ինչ ասել է, մնա, տես, ինձ բաց թողեք, ես գնամ։ Թմրել է սիրտ և գլուխ, ոչ ծիծաղն է մի ծիծաղ, ոչ էլ ցավն է ցավնես, ինձ բաց թողեք, ես գնամ։ Կայմ ու կողերը ջարդված, անարագաստ ու անղեկ, եւ անդրոշ նավի պես ինձ բաց թողեք, ես գնամ։
Եվ առնելի քարա, և տալի քտվի, և բախտից գոհ եմ այդպես, ինձ բաց թողեք, ես գնեմ։ Հայաստանում տալիս, ժարի մեջ մի դուն եմ իշում, ալևոր կամուրջի հոնքին, սկիզարի մի բույն եմ հիշում, թեքված մի մատուր եմ հիշում, և պետքի տևահան մի դուք, ավերակ տաճարի մի վեր, և եկված մի սյուն եմ հիշում, Հիշում եմ նկված մի թոնի, վերանին մամրոտած մի խում, մամրոտած որի խորոչում, մասրելու վաստաթափ մի թում, աշխարհի քարերին մաշված, աշխարհից խռոված մի սում, և վերում ինչ-որ ուշացած, ձիերի դոփյուն եմ հիշում, Սեջակում Հայաստան ասելիս, հասանք սերձախքում։ Չգիտեմ, ինչու է այդպես։ Հայաստան ասելիս, այտերս սայրվում են, Հայաստան ասելիս, ծնկներս ծալվում են, չգիտեմ, ինչու է այդպես։ Հայաստան ասելիս, շրթունքս ճաքվում է, Հայաստան ասելիս, հասակս ծաղկում է, չգիտեմ, ինչու է այդպես։ Հայաստան ասելիս, աչքերս լցվում են, Հայաստան ասելիս, թևերս բացվում են, չգիտեմ, ինչու է այդպես։ Հայաստան ասելիս, աշխարհն իմ տունն է, Հայաստան ասելիս, էլ մահը ում շունն է, կմնամ, կլինեմ այսպես։ Կարունը հայերեն է գալիս, ձյուները հայերեն են տալիս, հայերեն են հորդում ջրերը։ Հավքերդ երգում են հայերեն, խոփերդ հերկում են հայերեն են տոպում գրերդ, Արևդ հայերեն է ծագում, ծառերդ հայերեն են ծաղկում, հայերեն են պայթում բառերդ։ Թող Աստված եղածը պահի, և հետո ինչ էլ պատահի, ձյուներդ հայերեն են լալու, գարունը հայերեն է գալու, հայերեն են գալու դարերդ։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, Ախր ուրիշ տեղ հայերեններ չկա, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական մոխրու, սեփական հոգի խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական բախտից խռովել չկա, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ, հողի մեջ, այսքան օրնություն չկա, այսքան վաստակած հոգնություն չկա, Ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև, և արևի մեջ այսքան ձյուն չկա, Ախր ուրիշ տեղ տեղահան եղած, եկած ուսերով արագած սարի, ուսերին հենված սասնատուն չկա, ախր ուրիշ տեղ ամեն մի քարից, արվից, ակոսից, իմ աչքերով, իմ աչքերին նայող մանկություն չկա, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, Ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ։ Ախր մենք ինչպես ապրենք առանց մեզ։ Լեզունը ամն է, կայծար, քնով չարցնեք, չքնեք,
են, արտնացալ, ինձ բացակա, չդնեք, Թվում է թե կամենաք մի օր երկինք ձեր թռիչքի ժամանակ ինձ բացակա չդնեք Ձեր պնդության պաշարով դուք աշխարհներ կսնեք, իմ մեղմության պատճառով ինձ բացակա չդնեք։ Ես եմ, քարե պատարակ, ձեզնից սերված ընդունեք, դուք ձեր կամքին հակառակ, ինձ բացակա չդնեք։ Ոչ խոստումներ, ոչ երդում չսպասեք ու չքննեք անվերջ, անշարժ ձեր եթում ինձ բացակա չդնեք Մեզ բացակա չդնեք Thank you.